Ողջույն։ Factor TV հյուրը ազգային անվտանգության և ռազմական հարցերով փորձագետ քաղաքական գիտությունների դոկտոր Հրաչի Արզումանյանը բարձրացնում։ Մեր զրույցը Արցախից անպայման սկսենք, հատկապես որ ճգնաժամային իրադրություն կա, անպայման նաև միջազգային այս պատերազմական լարված դրության համատեքստը հաշվի առնելով, Ադրբեջանը 1.5 տարի թմբկահարում է, թե փառայի հաղթանակ է տարել պատերազմում, բայց որ Արցախում շուրջ 117.000 հայ է ապրում, Ադրբեջան դա համարում է իր պարտությունը և էթնիկ զտումներ քաղաքականություն փորձելու է հասնել, ավարտին Սա Նիկոլ Փաշինյանի հայտարարություններ այսօրվա կառավարության նիստում, արդյոք իրավիճակը ճիշտ է գնահատվում։ Առաջինը պետք է հասկանալ, որ պատերազմը չի վերջացել, համաձայն չեմ, պատերազմը շարունակում է։ Եվ Ադրբեջանը իրոք հասնում էր, որ ինքը պետք է լուծի Արցախի հարցը, Արցախի հարցի լուծումը դա նշանակում է Արցախի հայության ապագան ոչնչացման հարցն է։ Դա այդտեղ ոչ մի նոր բան չի կա։ Ես ուղղակի զարմանում եմ, երբ 2 տարուց հետո հայկական իշխանությունները ի վերջո հասկացել են ինչն է նպատակ Ադրբեջանի։ Ինձ համար ուղղակի հարց է առաջանում, այդ վիճակում ինչ խաղաղության մասին եք դու խոսում 2 տարի։ Եվ հնարավորություն չի տալիք Հայաստանին, հասարակության, հայ ժողովրդին կողմորոշվեն, համախմբվեն և պատասխան կիրառեն, գործեն և կիրառեն, որտեղ երբ դու խոսում ես խաղաղության մասին, չես թողնում, որ դու կազմակերպես, որպես ժողովուրդ, դու դառնում ես ոչ հայկական իշխանություններ, ներեցեք ինձ, 2 տարի խոսում եք խաղաղության մասին և պատերազմը շարունակվում է։ Հայկական իշխանությունների սխալն է դա, եւ պետք է ուղղել։ Նիկոլ Փաշինյանն ասաց, փորձում են մեզ շեղել խաղաղության օրակարգից։ Ինձ հետաքրքիր է, սա միջազգային ականջի համար է ասվում, որ հարգելի միջնորդներ, տեսեք, մենք խաղասեր ենք, գալիս ենք բանակցելու, պատրաստ ենք, բայց այ տեսեք, որ Ադրբեջանն այսպիսի սադրանքներով ձեր եւ մեր ցանկալի խաղաղության օրակարգի վրա քարն է դնում։ Ես չեմ կարողանում հիշեմ, տենց փորձեցի հիշել, բայց հիշել մի դեպք, երբ մա խոսակցությունները ասպարեզում, միջազգային ասպարեզում բերում են խաղաղության։ Ոչ մի դեպքում այն կողմը, որը խոսում է խաղաղության մասին, խաղաղության չի հասնում։ Եվ դա հազարավոր մարդկության փորձն է։ Ուզում ես խաղաղություն, պատրաստի պատրաստմին։ Եթե դու իրոք ուզում ես հասնես խաղաղության, այսօր դու Հայաստանի ներքո պիտի խոսես առաջինը քո բարտակի, բանակի մարդունականության մասին։ Ամեն օր բոլոր մեր լրատվական միջոցները պիտի խոսեն այսօր բանակում ինչ է հավելացել, ինչ է լավացել, ինչով է լավացել, ոնց է հասկացվում արտական հերթապահությունը, ինչ է փոխվել եւ այլ եւ այլ, բանակի վիճակը, բանակի վերակառուցմանը, մարդանականությունը պիտի լինի առաջի ու վերջի հարցը հայկական ներքին քաղաքական հասարակական կյանքում։ Ոչ թե խոսակցությունները խաղաղության մասին եւ մնացած ներեցեք ապուշ մտածումները, բայց բանակի վիճակը, երբ դու շարունակում ես մնալ պատերազմի վիճակում, խաղաղությանը դու կարող ես հասնել միայն քո ընդունակ բանակ, մարտունակ բանակի միջոցով, մարտունակ հասարակության միջոցով, պատրաստիր քո հասարակությունը, պատրաստիր քո բանակը, պատրաստիր քո ժողովուրդը պատերազմի, անցի ուրիշ մեթոդներին։ Երբ դու ոչ թե միայն բանակն ես օգտագործում, տարածքային պաշտպանության համակարգն ես վերականգնում, քաղաքացիական պաշտպանության պայմանագրերն ես պահպանում, հազար ու հազար մի գործ կա, որը պիտի անեք այսօր, որ կարողանաք խոսել խաղաղության մասին, հետո խոսենք, ոչ թե միջև այդ աշխատանքները անելով, բայց հետո, միջև այդ խոսելը խաղաղության մասին դու շարունակում ես այն պարտական պարտությունը, որը կրել ես Արցախում, ուրիշ ոչ մի բան։ Իսկ ինչ անել, եթե պատերազմում հաղթած կողմը, Ադրբեջանը, կոնկրետ օրակարգ է առաջ քաշում, այսինքն իր այդ շանտաժային սահմաններում լարումներ բորբոքելուն զուգահեռ նաև 5 կետ է ներկայացնում, որտեղ բացակայում է Արցախի կարգավիճակի վերաբերյալ նշում, ինչ անել այդ պարագայում, սխալ է արել Հայաստանը, որ դիմել է Մինսկի խմբի համանախագահությանը, ավելացնելով նաև իր կետը, ըստ Հայաստանի իշխանությունների նրանք նշել են, որ պետք է Արցախի ժողովրդի իրավունքները հարգվեն, եւ կար նաև Արադ Միրզանի հարցազրույցում Արմեն Պրեսին նշում, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է որոշվի։ Սա սխալ է արված, պան Արզումանյան։ Իսկ վերջի քայլը սխալ չի, բայց սխալ է ընդհանուր մոտեցումը, սխալ է ռազմավարությունը։
Այդպես ինչպես հայտարարում է հայկական իշխանությունները այսօր խաղաղություն չեն կարողացում։ Պիտի փոխես քո մտածումները։ Պիտի համաձայնես ի վերջո ու պատերազմի մեջ ես։ Եվ պիտի համոզես, աշխատես քո հասարակության հետ, որ այդ միտքը հասցնես։ Երկու տարի մի քույր բան եք անում։ Եվ հնարավորություն չեք տալիս հասարակության բանակին ուշքի գան։ Դենց չի կարելի։ Պիտի փոխես ամեն ինչ իմ կարծիքով։ Եթե չես փոխում, նոմա խոսակցությունները արդյունքի չեն բերել։ Պարոն Արզումանյան, ես ուզում եմ գնահատենք հավանական լայնածավալ գործողությունների հնարավորությունը պատերազմական։ Իլհամ Ալիևը նույն Պուտինի հետ հանդիպման ժամանակ, փետրվարի 23-ն էր կարծեմ, պատերազմից ուկրաինական մեկ օր առաջ, ասուլիսում պահանջ ներկայացրեց Հայաստանի Հանրապետությանը, որ հայկական զորքերը պետք է դուրս գան Արցախից։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ դուրս են գալիս զորքերը 7 տարածքներից, իսկ մնացյալի վերաբերյալ նշումը հետևյալներ կանգնում են իրենց տեղերում։ Այսինքն նրանց դիրքավորումը հստակեցված էր։ Հնարավոր է Ադրբեջանը փորձի միջազգային այս լարվածության ֆոնին չակերտավոր հակահաբեկչական գործողությունների, այսպես անվան քողի քարոզի տակ, նաև մեր զինծառայողների նկատմամբ այսպես հաբեկչական գործողություններ իրականացնել, այսինքն լայնածավալ գործողություններով փորձի չեզոքացնել Արցախի բանակ։ Նույնիսկ այդ նույն սխալն է շարունակում, ներեցեք, նույն տրամաբանության մեջ եք մնում։ Մենք ինչու՞ թե չգիտեմ ինչու են նոյեմբերի ստորագրված թուղթը համարում եք որպես պատերազմի վերջ։ Պատերազմի վերջ չի եղել, պատերազմը շարունակում է։ Ադրբեջանը անպայման կշարունակի իր գործողությունները մինչև այն ժամանակ, մինչև իրան թույլ ես տալիս։ Ընդունել այն թուղթը, որը ստորագրել է 2020 թվականին որպես վերջնական ինչ-որ պայմանագիր թուղթ, որի շուրջ չի կարող փոփոխություն ունենի, դա ներեցեք նորից ապուշություն է։ Եվ Ադրբեջանը մեզ ամեն օր ցույց է տալիս, ոնց կարելի է և պետք է աշխատել։ Ադրբեջանը խախտում է այդ մոտեցումները, Ռուսաստանը խախտում է, Թուրքիան խախտում է, բոլորը խախտում են, իսկ դու նստած շարունակում ես, ասում ես, ես մնում եմ խաղաղության մեջ, ես մնում եմ այն որոշումների մեջ, որ ինձ պարտադրել են որպես կապիտուլյացիայի միջոցներով։ Պետք է դուրս գալ դրանից։ Պետք է հասկանալ, որ այդ թուղթը արդեն չի համապատասխանում իրականության և համապատասխան աշխատանք անվի բանակում, հասարակության և դիվանագիտական ասպարեզներում։ Դու այդ աշխատանքները չես անում, ինչ որ գիտեմ, չգիտեմ, ում բողոքում ես։ Քո բողոքները ոչ մեկը չի լսելու։ Քո բողոքները թույլի և պարտվածի բողոքներ են։ Այդպես են ընդունվում։ Եվ Ադրբեջանը առաջ կշարժվի իհարկե։ Դու պիտի պատասխանես, ոնց պատասխաններ ես նոյեմբերի 15-ին, 16-ին, 2021 թվականին, երբ կասեցրեցի Ադրբեջանի լայնածավալ գործողությունները, հետո Ադրբեջանը նման գործողությունները չի գնում։ Միայն ռազմական ուժով, միայն ռազմական դիվանագիտության միջոցով դու կարող ես կասեցնել և հետ շպրտես Ադրբեջանին։ Ուրիշ մոտեցումները, դա արդեն պարտություն է, և դու որպես ժողովուրդ պիտի հասկանաս և համաձայնես դրա հետ։ Եթե դա դու քեզ համար համաձայնում ես և հասկանում ես, որ իրավիճակը այդպես է, դու սկսում ես ուրիշ հարցեր դնել։ Ես նորից կրկնեմ այդ հարցերը քո բանակի մարտունականությունը, քո հասարակության մարտունակությունը, քո տարածքային պաշտպանության կառուցումը, քո քաղաքացիական պաշտպանության կառուցումը և այլը, և այլը։ Կա հազար ու մի հարց, որը դու պիտի դնես և լուծես։ Եվ այդ հարցերի մեջ խաղաղություն հարցը չկա։ Խաղաղությունը չեն ուզում, խաղաղության հասնում են։ Խաղաղությունը հայտարարելով, դեկլարացիայով չեն կառուցում։ Կառուցում են ռազմական մարտականությանը պարտաստելով և այլ և այլ։ Մինչև չփոխեք այդ ֆիլոսոֆիան, այդ մոտեցումը, այդ հոգեբանությունը, մենք միշտ կպարտվածին վիճակում կմնանք։ Եվ կկորցնենք ոչ թե միայն Արցախի հայությունը, կկորցնենք և Սյունիքը, կկորցնենք և Հայաստանը, կկորցնենք մեր պետական ինքնաիշխանությունը։ Ադրբեջանը շատ պարզ Թուրքիայի հետ իր խնդիրները հրապարակում է։ Իրան հիմնական վերջնական խնդիրն է հայկական ինքնաիշխանություն, պետական ինքնաիշխանություն ու վերջնականացումն է։ Քեզ պարզ քո փշնամին ասում է երեսիդ, ոչ մի բան չի թաքցնում։ Դու չես ուզում լսացնես, ինչ են քեզ ասում, այդ քո պրոբլեմն է, Ադրբեջանի պրոբլեմը չի, Ռուսաստանի և Թուրքիայի պրոբլեմը չի, հիմնական պրոբլեմը քո մեջ է։ Ձեր առաջարկած լուծումները չափազանց էական են։ Զուտ իրավիճակային հարց, ասացիք, որ Ադրբեջանի և Ռուսաստանի համար նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի գործում, բայց Արցախում այսօր կան ռուս խաղապաններ։ Ամենևին ես չեմ ուզում թիրախավորել ռուս խաղապանների ներկայությունը այնտեղ,
որովհետև մեր հայրենակիցների անվտանգության, պաշտպանության, ապահովման կարևորագույն գործոնն են։ Մենք կարող ենք դժգոհել այս կամ այն չափով նրանք չեն իրականացնում կամ լավ չեն արձագանքում, ասենք ադրբեջանական սադրանքներին։ Ես ուզում եմ ձեր գնահատականը, նրանք ինչպիսի մասշտաբի խնդիր են լուծում այսօր, պարոն Արզումանյան, Արցախում։ Ես հասկանում եմ, Ռոբերտ, ես միշտ շեշտում եմ, ես չեմ խոսում ռուսական խաղապահների մասին, ես միշտ ասում եմ ռուսական ռազմական ներկայությունը։ Արցախում այսօր կա ռուսական ռազմական ներկայությունը, թուրքական ռազմական ներկայությունը եւ ադրբեջանի ռազմական ներկայությունը։ Եվ ամեն մեկը ամեն երկիր լուծում է իր սեփական խնդիրները, ելնելով իր սեփական ազգային շահերից, որտեղ Ռուսաստանի ժամանակ կա նաեւ երկրորդական, երրորդական հարց Արցախի հայության անվտանգությունը։ Երկրորդական, երրորդական, չորրորդական խնդիրն է։ Եվ դրա համար եթե ուզում ես փորձում ես հասկանալ Ռուսաստանի ռազմական ներկայության խնդիրները, դու պիտի հասկանաս Ռուսաստանի ազգային շահերը տարածաշրջանում, Արցախում, Հայաստանում, որտեղ այստեղ երկրորդ մեծ խնդիրն է սկսվում, որը հայկական կողմը չի ուզում ընդունել, մինչև այսօր, որ Արցախի անվտանգությունը, Արցախի ռազմական անվտանգությունը, դա Հայաստանի անվտանգության մի մասն է, համակարգի մի մասն է։ Դու չես կարա փորձես լուծես Արցախի անվտանգության հարցերը առանց չլուծելով Արցախի հարցը։ Ոչ մեկը քեզ թույլ չի տա Արցախի հարցը տարանջատես։ Տարածաշրջանային աշխարհակաղակական կենտրոնները տենց են որոշել, որ Արցախի հարցը դա Հայաստանի անվտանգության հարցի մի մասն է։ Եթե դու քեզ համար փակում ես այդ հարցը, չլուծես ու զբաղվել, քեզ թույլ չեն տալու։ Դու պիտի զբաղվես այդ հարցով։ Արցախի անվտանգությունը Հայաստանի անվտանգության մասն է։ Այդպես է ձևավորված աշխարհում, միջազգային ասպարեզում։ Եվ դու դա պետք է ընդունես։ Հիմա այսօր ազդում են ոչ թե Արցախի հայության վրա միայն, բայց դա այդ հարվածը հասնում է Հայաստանի անվտանգության, Հայաստանի հասարակության, հայ ժողովրդի վրա։ Պետք է սահմանափակվել, պետք է մտածել, որ այն գործողությունները, որ արսօր տեղի ունենում Արցախում, սահմանափակված են Արցախով։ Սահմանափակված Արցախի հարց չկա, սահմանափակ Արցախը որպես տարանջատված չկա։ Դա Հայաստանի մասն է։ Արցախը գնահատվում է եւ ձևավորում է որպես Հայաստանի մաս, եւ ի վերջո Հայաստանի իշխանությունները դիտա ունենան։ Եթե չես ընդունում, եթե չես ուզում ճանաչես, որ Արցախը քո մասն է, դու կկորցնես նաև քեզ, ոչ թե միայն Արցախ։ Դա պարզ երևում է։ Այդ պարզությունը պիտի կարողանաս հասկանաս եւ ընդունես։ Չես կարա փակես Արցախի հարցը։ Արցախի հարցը կարող ես փակես, եթե փակես Սյունիքի հարցը, Երևանի հարցը։ Եթե փակես Հայաստանի պետականության հարցը 21 դարում։ Եթե պատրաստ են դրան, դու պետք է դրա մասին խոսել որպես իշխանություն, որ հայ ժողովուրդը, հայկական հասարակությունը հնարավորություն ունենա գնահատական տա եւ ուրիշ հաջորդ արտակարդ ընտրությունների ժամանակ անի կընտրությունը։ Պետք չի խաբել, որովհետեւ խաբելության հետևանքները կունենա կորցանում, ոչ թե միայն Արցախի, բայց Հայաստանի։ Ինչպես դուրս գալ այս շանտաժային իրավիճակից, դուք հիմնային լուծումների մասին խոսեցիք, բանակի վերակառուցում, ենթակառուցվածքների արդիականացում, անվտանգային համակարգ, բայց այսօր կա դեֆակտո իրավիճակ։ Ադրբեջանը փակել է գազատարը եւ որոշակի սադրանքներ է գնում։ Այսօրվա որևէ լուծում ձեր տեսադաշտում երևում է։ Իմ տեսադաշտում երևի կխոսեմ դիվանագիտական ասպարեզում, դու պիտի ավելի ավելի խիստ ձևավորես քո հարցերը եւ ուղղես ոչ թե Ռուսաստանի, Թուրքիայի, բայց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի եւ մնացած միջազգային նացիաների, ավելի խիստ ձևավորես Ադրբեջանի վարկը որպես ագրեսիայի շարունակություն, այդ կարելի է անել, ոչ թե փափուկ, ոչ թե էմոցիոնալ հայտարարություններ, բայց զուտ խիստ եւ գնահատականներ, չոր հաշվարկներով եւ այլ եւ այլ, եւ իհարկե պիտի պատրաստվես ինչ որ գործողությունների ռազմական ասպարեզում, որի մասին խոսել հրապարակորեն պետք չի, բայց դու իրավունք ունես եւ հնարավորություն ունես ասիմետրիկ ձեւով պատասխանես Ադրբեջանի ռազմական գործողությունների, որպես բանակ, որպես հայ ժողովուրդ դե հնարավորություններ համոզված ունես, բայց դու պիտի կարողանաս որպես քաղաքական գործիչ
et khailere zevavores votev banak chi karogh miayn ashghati vorpes banak et voch te banakar miayn razmakan khailerin bats khakhakan razmakan khailerin vorpes khakhakan kog ut et zevavores nma motetsum bats khakhakan asperezum yes nma motetsumner chem tesnum me khakhakan gortichner noris sharanakum en khosel khagoutsyan masin et vichakum lutsumner chkan am grete mek amis ukrainam yerrum e espes asenk Արցախյան պատերազմը այդ սցենարի մեջ տեղավորվում էր, պարոն Արզումանյան։ Ոչ թե տեղավորվում է, պետք է հասկանալ, որ այն շահկապված են, որովհետև այնտեղ Ռուսաստանն է գործում, և այստեղ Ռուսաստանը որպես գործող, որպես ռազմական ներկայացություն ունենք, դրա համար Ուկրաինայի պրոցեսները իհարկե շահկապված են այն պրոցեսները, որը տեղի ունենում այսօր։ Եվ այստեղ եթե տեսնեք Ադրբեջանը շատ հմուտ ու լավ դիվանագիտական ոլորտով աշխատում է, ինքը շարունակում է մնալ Ռուսաստանի դաշնակից, մնալ Ուկրաինայի դաշնակից, մնալով Արևմուտքի դաշնակից, ռազմական դաշնակիցներ, իսկ Հայաստանը լրիվ ուրիշն է անում, ինքը ունի որպես թշնամի եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան, եւ Արևմուտքի չեզոքությունը եւ նեյտրալ վիճակը, եւ Ռուսաստանի որպես ոչ ճակետներում Դրական է, բայց իրականում ենք տեսնում ենք լավի ուրիշ մոտեցումը, Ադրբեջանի նկատմամբ Ռուսաստանը ավելի մոտիկ է, քան թե Հայաստանի։ Դրա համար Ադրբեջանը ճիշտ աշխատում է, իսկ դու լավի ուրիշ ձևի աշխատում ես ուկրաինական պրոցեսների մեջ, որովհետև դու չես պատրաստ, չես գնահատել վիճակ այնպես, ինչպես որ կա, դու փորձում ես տարանջատես և չի ստացվում։ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի սկսած պատերազմի որ ելքը կարող է շահավետ լինել մեզ համար։ Առաջինը պետք է հասկանալ, որ Ռուսաստանը այս պատերազմում արդեն կործանվել է, կործում է, պարտվել է։ Նշանակություն չունի, ոնց կվերջանան ռազմական գործողությունները, որ ասում են գրավում, պատերազմը Ռուսաստանը արդեն պարտվել է, որովհետև այն սանկցիաների տակ, որ ինքը մտել է, այն մոտեցումները, որ այսօր ձևավորում է միջազգային արևմուտքը և միջազգային հասարակությունը, Ռուսաստանի համար դա կործանիչ կլինի։ Լիդել Հարտը, հայտնի ռազմական թեորետիկ, ասում էր, որ պատերազմների, բոլոր պատերազմների նպատակն է ունենալ ավելի լավ խաղաղություն պատերազմից հետո։ Պատերազմի նպատակն է հասնել ավելի լավ խաղաղության։ Ռուսաստանը այսօր անշուշտ հասել է ավելի վատ խաղաղության, քան ունեցել է մինչև պատերազմը, քայքայիչ խաղաղության է հասել։ Դրա համար Ռուսաստանը արդեն պարտվել է, և այստեղից մեծ հարցեր են առաջանում, որտեղ մենք ունենք տնտեսական կապեր, ռազմական կապեր, որպես ռազմական դաշնակից Ռուսաստանի հետ, և անշուշտ այդ կապերը պիտի վերանայես այսօր, որտեղ Ռուսաստանը, որը եղել է մինչև ռուս-ուկրաինական պատերազմը, այդ Ռուսաստանը արդեն չկա, կլինի ուրիշ Ռուսաստան, իզոլացված, իզգոյի վիճակով Ռուսաստան, ոնց ես ձևավորելու քո հարաբերությունները նման երկրի հետ։ Երկրորդը, դուք ունենաս պրոբլեմներ սպառազինության հետ, Ռուսաստանը երկար ժամանակ ստիպված կլինի վերականգնել իր ռազմական ներուժը, նշանակում է դու պրոբլեմներ կունենաս, Ադրբեջանն էլ նույն ձևի պրոբլեմներ կունենա, որտեղ ռուսական զենքը մեծ դեր է խաղում, Ադրբեջանն էլ չի կարողանալու շատ շուտ վերականգնել իր ռազմական ներուժը, ինքը ուզում է 5 տարվա ընթացքում վերականգնի, որտեղ մեր պատերազմի ընթացքում մենք բավականին լավ քանդել ենք Ադրբեջանի բանակի ներուժը, դրա համար դու պիտի հասկանաս, որ Ադրբեջանը այն Ադրբեջանն չի, որը եղել է 2020 թվականին, թուլացած է այսօր, բայց քեզ համար որպես երկիր դու պիտի հասկանաս, որ այդ ուրիշ Ռուսաստանը լինելու, այդ ուրիշ Ռուսաստանի հետ ոնց ես քո հարաբերությունը ձևավորում, դրա համար ինձ համար կարծիքա ոչ թե պետք է մտածեք երկար ճանապարհներով ինչ տեղի կունենա, ինչ կփոփոխվի, բայց կոնկրետ Հայաստանի համար դու պիտի այսօր սկսես հաշվարկես տնտեսության, անվտանգության հարցերը, այդ բոլորը պիտի փոխվես։ Եվ առաջին ինձ համար հիմնականն է, մենք փաստորեն այսօր տեսնում ենք Ռուսաստանում, որ Ռուսաստանի մոտեցումը ռազմական ուժերի կառուցման, անվտանգության ապահովման ճանապարհները դոկտրինան չի համապատասխանում 21 դարին։ Ռուսաստանի բանակը չի կարող ընկալվի այն բանակին, դաժե Ուկրաինայի դեմ։ Դա նշանակում է, դու պետք է սկսես փոխես քո բանակը։ Դա մենք հասկացել ենք մեր պատերազմը։ Մեր պատերազմը մենք մտածում ենք, որ կարող է մենք չենք լավ պատերազմել, կարող է մենք թուլություն ունենք, բայց հիմա պարզվում է, որ դա ընդհանուր թուլություն է, մտածման դոկտրինա է, թուլություն է։ Դա նշանակում է, դու պետք է սկսես կարոցել կամած-կամած մտածես ուրիշ բանյակի մասին։ Դա մեծ հարցեր է դա քո առջև դնում, և իմ կարծիքով մենք պետք է զբաղվենք այդ հարցերով, ռազմական հարցերով, անվտանգության հարցերով, տնտեսական հարցերով,
Ucraina e paterazmul, mi-e spiti huși, voi mi-a nici ce n-a pari, vreau, mi-a care apa hoi, mi-a tangucion, uriș el cica. Mi-a te snuie că Ucraina e în cărmă, mi-a în Ucraina ca în jurul ăsta. Zen chestalise, mi-a zis că rumezi du. Cote, hai asta nu voi mi-a pe ce cărmă, mi-a în hai jurul ăsta, mi-a cărmă. După de patrasti din stran. Etel popo, mi-a mișc huse, nu mi-a cureși ura, ba te snuie că uriș la huse din pece. Voi nu s-a stani, voi are mutchi, voi ești cine a stani ura. Co anume tangucian hamacar, că piti ca rusvați ne miain, nu miain, co ne ruji ura, co hna revoluționeri ura. Ai motecim o vorbim cu nețele că het soveta ca în Hayastanu, iar mi cu nețele că Rusastana vor pe starați ca și geana ei, anu tangucian hamacar, că mi mas vorim asta Hayastanne, e Rusastanne, Turcia e ce zuc ca să mă am probleme, luțum. Dar te reci unii nou. Și tam e nici piti pohvez, dar nu știu acum, hai ca în doctrină piti pohvez, hai ca în gagapara hosuțiune piti pohvez, hai ca în cacanuțiune piti pohvez. Și eta mes harseri arceu ca nas, mec noris patras, hoi, nicio hosume, nicio aresta ca în ev, în hascanare, în samar nerețe, harseri șuș, hahuțiun, eval, eval. Ca în irakan probleme, vor pe ca zeva vorez, e vlutum nedetnes. Չափազանց էական էր ձեր այդ արձանագրումը ռուսական բանակի վնասների վերաբերյալ, որ կրում է, այսինքն հիմա իր ռազմաարդյունաբերությունը այնքանով, ինչքանով որ կարող է հաշվի առնելով այդ պատժամիջոցների մեծ ծավալը, որ ռուսական ռազմաարդյունաբերական ընկերությունների նկատմամբ նաև կիրառվեցին, մենք լրիվ այլ մտածողություն պետք է ձեռք բերել. Ինչ աղբյուրներ կան։ Օրինակ Արարատ Միրզոյանը ՆԱՏՕ էր այցելել, Արմեն Գրիգորյանը Բեռլինում է, այնտեղ ղեկավարության հետ է հանդիպում, հայ-ամերիկյան ռազմավարական գործակցության նիստ տեղի ունեցավ, որտեղ նաև անվտանգային հարցեր են քննարկվել 3, կարծեմ թե։ Երևի թե գլոբալ հարցը, արևմուտքը շահագրգիռ է, որպեսզի Հայաստանի անվտանգության մակարդակը բարձրացվի, եթե տեսնում եք Ucraina-ի պարագայում շահագրգիռ է, որ Ուկրաինան կարողանա ինչքան հնարավոր է շատ դիմադրել եւ մեծ մատակարարումներ է անում, այսինքն եթե ունի արևմուտքը որոշակի մոտիվացիա, տեսնում եք ինչ ծավալի աջակցություն է ցուցաբերում Ուկրաինային։ Քաղաքականությունը, նաեւ արտաքին քաղաքականություն դիվանագիտությունը փոխադարձ շահերի մասին է, չէ՞։ Չես կարող մարդուն օգնել, որը չի ցանկանում, որ դու իրեն օգնես, կամ մարդուն, որը քեզ տալու բան չունի, դա էլ կա, չէ՞։ Իմ հարցը հետևյալն է, արևմուտքը արդյոք կարող է իրական ռազմական հնարավորություններ տալ Հայաստանին վերակազմակերպելու իր բանակը, ես չեմ ասում ՆԱՏՕ մտնենք կամ այստեղ չգիտեմ ինչեր անենք, տարական բանի մասն է խոսքը, բանակի վերականգնումը։ Դուք ինձ համար ճշգրիտ խոսք օգտագործեք ցանկությունը։ Եթե չկա ցանկություն, եթե չունես կամք գտնել լուծումներ, ոչ մեկը քեզ լուծումներ չի օգնելու գտնել։ Մինչև այսօր նման կանք եւ ցանկություն կառուցել ուրիշ համակարգ ունենալ ուրիշ կապեր չեմ տեսել։ Այս այսօրվա սկսած շատ զգուշավոր քայլերը առաջին ուշացած են մի 20 տարով։ Երկրորդը շատ են զգուշավոր, եթե չեն լուծումներ չեն գտնում։ Եթե ճանապարհով ես այսքան վախկոտ կամակրամազնած, դու ոչ մի բան չես ասնելու։ Արևմուտքը համոզված չէ, որ դու կարող ես ինչ-որ ճանապարհով գնալ եւ ուզում ես փոխված ունես։ Իրանք համոզում են, որ դու ուզում ես փոխվես, այն ժամանակ կարելի է փորձել լուծումների մասին մտածել։ Ոչ թե միայն մոր արևմուտքում, դու կարող ես Հնդկաստանի հետ խոսանքացնել, որպես մեծ երկիր եւ այլ եւ այլ լուծումներ կարող ես անշուշտ գտնել, եթե դու սկսում ես մտածել լուծումների մասին, եթե դու ցանկություն ունես փոխես քո անվտանգության համակարգը։ Եթե նման ցանկություն չկա, որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքական ուժ, իմ կարծիքով մտածել իմաստ չունի, որովհետև 2 տարուց հետո կամ 5 տարուց հետո վիճակը փոխվելու է, միջավայրը անվտանգության փոխվելու է, եւ դու պիտի ունես ուրիշ լուծումներ։ Մենք կարող ենք խոսել այն ժամանակ, եւ հայկական պետականությունը հստակ քաղաքական կամ ցուցաբերի, որ ուզում է երկրում համակարգը փոխի անվտանգության։ Ես նման մոտեցում դեռ չեմ տեսնում, դրամատական գնահատականներ տալ չեմ ուզում, բայց անշուշտ համոզված եմ որպես մասնագետ, որ լուծումներ կան։ Մենք կարող ենք եւ արևմուտքի հետ, եւ Չինաստանի հետ, եւ Հնդկաստանի հետ ունենալ լուծումներ, գտնել լուծումներ, որ փոխենք այն ժառանգությունը հետ սովետական, որը ունենք, եթե ունենաք կամք։ Առանց դրա չի լինի։ Առանց դա չի, առանց փոփոխությունելու դու չես կարա այն հին համակարգը սովետականից ստացած դոկտրինային, որ ունեցել եք, այն վիճակում պատերազմից պարտությունից հետո, որ մենք կրել ենք, դա փոփոխությունները բավական դժվար է, լուծում չեն տալու։
Pentru că poxez cătruc, văzi aracinul nu este încă curând. Pentru că unează câmp, pășmanesc cu ierkiret, încă pășmanman câmp. Pentru că unează, voște head cashvez, văzi paicarez. Iar gergorta paicarele au în hamacar covorunez, hascana sus hamacar că pentru poxe. Dar aracină, iar gergorta, gergorta câmpi harce. Voște țancuțian, țancuțion care o este unează. Câmpi harce. Մասնակցական կարծիքներ անշուշտ կան եւ դա այդտեղ խնդրեմ չկա մեկ կարող մի անգամ այդ երկար խոսակցությունը դրա մասին խոսակ, որտեղ ես վերջի ժամանակներին շատ եմ խոսում Հայաստանի համապարփակ անվտանգության եւ պաշտպանության համակարգի մասին։ Նման լուծումներ աշխարհում ձևավորվել են։ Կան լուծումներ եւ փոքր երկիրը կարողանում է չզուգացնել ավելի հզոր երկրին կատարածքային ռուժային կենտրոնների ce zocasnel, ce tocneu, iranca agresia înscrisă. Nu m-am luat unul așharun. Ucraina e originată în Ucraina a scris unul, nu m-am ca hamacar carusel ce hasel, bazațen în Finlandia, în Șveția, în Norvegia, în Vagusen carusel. Balțian e recărnire scrisel în carusel, NATO e o agenda cuțian, mi tasnic tare, tas tare araci, scrisel în carusel. Nu m-am mutat în Șveția, în Austria, Israel, Taiwan, Singapore, et bolor yerkerneri unen azgayin anvtangutsyan hamapark, hamakark, amamparpak anvtangutsyan hamapark, vor karoganum e dnel yev lutsel nman hartser, da lutseri khntelir e. Et hartsere zevavorvats en ashkharum doktrinal markardaki vra. Ughaki piti adaptatsnes haykakan միջավայրին, հայկական պետականության հնարավորությունների ես սկսել կառուցել։ ՀԱՊԿ-ն խանգարում է մեզ այդ ձեր ասած գլոբալ փոփոխությունը։ Իհարկե, որտեղ ՀԱՊԿ-ը, ՀԱՊԿ-ն դա եվրասիական կայսրական համակարգի շարունակությունն է, անվտանգությունն է։ Այն համակարգը, որը մենք խոսում ենք, կառուցում է լրիվ ուրիշ մտածումների վրա։ Այդտեղ ամեն հասարակական ուժ, ամեն անձնավորություն վերցնում է վրա պարտականություններ կառուցել եւ ապահովել անվտանգությունը։ Deci, ai motivul vor ca așcharul vor anumătancuțean harțele luțume petuțiună, doi harțele talisis petuțean, vor pe ca acații, o vache așhatumez, cu business-e spaun, gunez gorțe, nu mai motivul cilină. Te uzumez numai ca mama care chei carusez, dosti fațes anumătancuțean, pașpanuțean harțele, bolorii uradenez, bolorii ne vezi nu mirați așhatan, că iar cu tot, e anumătancuțean, pahăi, așa, amanac. E te petuțiună, asta e Pata atenți paimana voracan joorti tastă tocos ne neruice, mnațați inusiu la sara cuțiune. Doi tarță pitneți bo joorti vrea. E geamana du care o anume sluțel. El amen ca acații, unii ir hântrinere, unii ir parta ca nuțiunere, e iravon cunere, e patrastume în mai multe sunere. Dar le rev pohume cu multe sunere, bați. Հետ սովետական Հայաստանում մենք ուրիշ մոտեցում ենք ունեցել։ Մենք միանգամից անվտանգության եւ պաշտպանության խնդիրներ հետ վերելք պետության բանակին, ես զբաղվել եմ մի աշխատանքով, պետություն կա, բանակ կա, իրանք կպահեն։ Բանակ ասում է ամեն ինչ նորմալ է, մի խառնուեք, մեկ ամեն ինչ անում եք, վերջում ստացել եք արդյունքները։ Պաշտպանությունը, անվտանգությունը անկան կարևոր են, որ դու իրավունք չունես միայն տաս բանակին կամ տաս պետության։ Դա բիլնի քո արմիանորիա աշխատանքը, քո գնահատականները, քո մոտեցումները, քո լուծումները, քո պարտականությունները, բայց դա իհարկե ուրիշ մոտեցում է, իհարկե մենք պետք է դրան հասնենք։ Շնորհակալ եմ ազրեցի համար, պարոն Արզումանյան։ Factor TV-ում հյուրընկալել ենք ազգային անվտանգության ռազմական հարցերով փորձագետ քաղաքական գիտությունների դոկտոր Հրաչյա Արզումանյանին։